Շնորհակալություն։ Ես հատուկ սկզբից չանդրադարձա այն հարցերին, որոնք մի շարք գործընկերներ բարձրաձայնում էին, չնայած որ դա է համար մեկ խնդիր այսօր ու դա աներկբա է, որովհետև սպասում էի, որ առողջապահության նախարարության պաշտոնյան մոտենա ամբիոնին, ու փորձում եմ նաև հիմա, այսպես ներքին անտոգոնիզմի մեջ եմ, փորձում եմ նախընտրական դահլիճում և երկրում տիրող պաթոսից դուրս գալ, հնարավորինս փակ խոսել դրանից, բայց որպեսզի լրացուցիչ անգամ աշխարհով մեկ սա չգնա, երկրով մեկ չգնա, բայց պետք է խոսել այդու հանդերձ։ Դուք կարող եք, գիտեք էլի, երևի գիտեք, չգիտեմ, գիտեք թե չէ, ես հայհոյանքներ առասարակ չեմ օգտագործում, շատ զուսպ եմ և նույնիսկ որ ջղայնանում եմ, փորձում եմ դա անել կոռեկտ և հանգիստ։ Հայվան բառի իմաստը գիտեք, անասուն, կենթանի, կենթանակերպ, կենսաբանական օրգանիզմ, որ կենսաբանական օրգանիզմն է, հարցս, որ ձևակերպում եմ ձեզ հստակ, որ կենսաբանական օրգանիզմն է պատասխան տալու առողջապահության նախարարությունից, պաշտոնյաներից կամ պատասխանատուներից տեղի ունեցածի հետ կապված մասունքների, չեմ ուզում նկարագրել նորից այդ խայտառակ վիճակում հայտնվելու հետ կապված, շնորհակալ եմ։ Պարոն Ուրիխանյան, կարծում եմ այսօր առողջապահության նախարարը այստեղ կլինի, ինքը առիթ կունենաք նաև իրեն հարցեր ուղղել ու ինքը հանգամանալիս այս հարցի մասին կխոսի։ Միայն ասեմ, որ դեպքի հետ կապված արդարացումներ չկան, ոչ մեկ չի փորձում արդարացնել եղելությունը, ասեմ, որ արդեն երևի տեղյակ եք, աշխատակիցները այդ կենտրոնի ազատվել են, ես վստահ եմ, որ դա մասնավոր դեպք է և չի կրում համակարգային բնույթ, այսօր նաև տեղեկացա, որ քրեական գործահարուցվել է այդ մասով, թող քննություն գնա, մեղավորները իրենց արժանի պատիժը կրեն, այդքանը կարող եմ ասել այդ մասով, չնայած իմ օրակարգում չի այդ հարցը։ Արձագանք։ Ես հասկանում եմ, սիրելի բարեկամ, ախր ես հասկանում եմ, որ հարցը ուրիշ է, ուրիշ բան եք զեկուցում, բայց դուք առողջապահության նախարարի տեղակալ եք, լավ, այդպես հանգիստ, ազատվել են աշխատանքից և վերջ, ընդհանրապես այդքանը։ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված պատիժը պետք է կրեն, հիմա